ով է վերահսկելու Հայաստանի ու Ադրբեջանի միջև տրանսպորտային հաղորդակցությունը։ Այս հարցին մեկ շաբաթում լրիվ տարբեր պատասխաններ են տվել ակտիվ բանակցությունների փուլ մտած Հայաստանի ու Ադրբեջանի ներկայացուցիչները։ Սահմանային ամբողջ ծառայությունների իրականացվելու է Հայաստանի հայկական ծառայությունների կողմից, Հայաստանի Հանրապետության ծառայությունների կողմից։ Համաձայն 2020 թվականի նոյեմբերի 9-ի հայտարարության Ադրբեջանի եւ Հայաստանի միջև տրանսպորտային հաղորդակցությունների վերահսկողությունը կիրականացնի Ռուսաստանի անվտանգության դաշնային ծառայությունը։ Տարածաշրջանային ուղիների ապաշրջափակման հարցով աշխատանքային խմբի ադրբեջանցի անդամ Մուստաֆայևին հերքել է նրա հայ գործընկերոջ գրասենյակը։ Երակողմ աշխատանքային խմբի քննարկումների, այդ թվում վերջին հանդիպման ընթացքում, նման պայմանավորվածություն ձեռք չի բերվել։ Հայաստանի դիրքորոշումը եղել է և շարունակում է մնալ այն, որ 2020 թվականի նոյեմբերի 9-ի Երակողմ հայտարարության 9-րդ կետով նախատեսված ճանապարհները պիտի գործեն կողմերի ինքնիշխանության և իրավազորության ներքո, փոխադարձության սկզբունքով։ Գրիգորյանին ըստ էության հաստատել էր ռուս պաշտոնակիցը։ Օվերչուկը նկատել էր, որ 10 օր առաջ Մոսկվայում 9 ժամ տևած հանդիպման ժամանակ հստակեցրել են Հայաստանով անցնելու է սովորական երկաթգից։ Ոչ ոք կասկածի տակ չի դնում Հայաստանի ինքնիշխանությունը։ Բոլոր կողմերը ուզում են հնարավորինս շուտ սկսել հաղորդակցային ուղիների բացման գործընթացը։ Բոլորը ուզում են հնարավորինս շուտ սկսել մի գործընթաց, որի առանցքային հարցերից մեկը, ով է վերահսկելու ապաշրջափակված ճանապարհը, դեռ կռվախնձոր է երեք կողմերի միջև։ Թեև Հայաստանի փոխվարչապետը միայն Հայաստանի ու Ռուսաստանի խնդիրն է համարում ճանապարհի վերահսկողությունը։ Դա հայ-ռուսական երկողմ, այլ ոչ թե երակողմ օրակարգի հարց է։ Ես չեմ կարծում, որ մենք պետք է նման հարց քննարկենք երակողմ օրակարգում։ Հայաստանը վարում է տրանսպորտային վերահսկողության հարցը հայ-ռուսական երկկողմ օրակարգ բերելու քաղաքականություն, կարծում է քաղաքագետ Հայկ Խալաթյանը։ Նրա խոսքով Արմեն Գրիգորյանի հայտարարության նպատակն այն է, որ Երևան-Մոսկվա առանձին երկխոսություն սկսվի, որպեսզի կարողանա որոշակի քայլեր ստանալ Ռուսաստանի կողմից, որպեսզի նոյեմբերին այդ հայտարարությունը գործի։ Եթե ավելի պարզ ձևակերպենք, հնարավոր է հայկական կողմը ուզում է հասնել նրան, որ կատարվեն նոյեմբերի 9-ի հայտարարության բոլոր կետերը, այդ թվում Լաչինի միջանցքը լինի ռուս խաղաղապահների վերահսկողության տակ, ոչ թե ադրբեջանցի սահմանապահների։ Եթե ռուսական կողմը չի իրականացնելու վերահսկողությունը Լաչինի միջանցքում, ապա դերումը նաև այս մի կետն էլ չի աշխատելու։ Եթե Ռուսաստանը ուզում է այս կետը աշխատի, պետք է այնպես անի, որպեսզի Լաչինում էլ վերահսկողություն, Ադրբեջանը չունենա վերահսկողություն։ Խալաթյանը չի բացառում նաև, որ Արևմուտքին սիրաշահելու համար է հակառուսական հայացքներով հայտնի Գրիգորյանը այդպիսի հայտարարություն արել, հատկապես որ հարցազրույցում կոշտ էր արտահայտվել իրենց դիրքորոշմանը Ռուսաստանի վերաբերմունքի մասին։ Այս հարցում համաձայնություն կա, թե ուղղակի իգիտություն են ընդունում։ Այս հարցում Հայաստանի դիրքորոշումը շատ հստակ է, կարծում եմ իգիտություն են ընդունել։ Փոխվել է Ադրբեջանի դիրքորոշումը, այսպես կոչված Զանգեզուրի միջանցք ուզող Բաքուն հայտարարում է, որ ռուս սահմանապահներն են հսկելու ճանապարհը։ Ըստ քաղաքագետի, Ադրբեջանը իր տեսանկյունից ընտրություն է անում վատի ու ավելի վատի միջև։ Նա խնդրում է, որ ճանապարհը լինի ռուսական, ոչ թե հայկական վերահսկողության տակ։ Հայաստանը դա ընդհանրապես գործոն չի տարածաշրջանում։ Իսկ Հայաստանի իշխանության ընտրությունը, եթե իսկապես հայ սահմանապահներն են, ապա պետք է շարունակել պնդել այդ դիրքորոշումը, նկատում է քաղաքագետը, բայց դա չանել միայն նրա համար, որ Ադրբեջանին արտատարածքային միջանցք չտալը ներկայացվի որպես ձեռքբերում ու դրանով արդարացվի Արցախի հանձնումը։ Դիլիթ Սարգսյան, Նորայ Շարբաթյան, Հայլուր։